սիրելի այդեղ ջուրներ, շարունակելով կանխատեսումը օգոստոս ամսվա, այժմ ուզեմ անդրադառնալ ձեր նշանին, և այսօր 24-ն է հուլիսի, վարդավառի օրը, ինչի կապակցությամբ ես շնորհավորում եմ մեզ բոլորիս, և սկսում հենց օգոստոսի 1-ից, տեսնենք ինչ իրադարձություններ ունենք. Այստեղ շատ ուշագրավ է Ուրանի, Մարսի և Ռախուի միացությունը 19 աստիճանում, ամսի 1-ին հենց իրենց երեքներ ունեն մեն նույն աստիճանը, և դա վերաբերում է գտնվեց իր 5-րդ տանը, գիտեք, այդ միացությունը արևով հունվարյան այդեղ ջուներին եմ ուզում նշել, կարող է բերել հաջողություններ, լավ փոփոխություններ, հնարավոր է երեխա ունենան, այն էլ տղա երեխա, գիտեք, երբ ասում եմ, ասենք ամսի 1-ին, դա կարող է մի ամիս առաջ արդեն կատարված լինել, սա այստեղ նենց է, որ դուք հնարավոր արդեն ունեցել եք երեխան, այդպես շատ պայմանավորված ձեր անձնական կարտայով, մեկը ասենք հիմա կարող է ունենալ, մյուսը հենց ամսի 1-ին կարող է ունենալ, շատ այդպես տարբեր, պլյուս մինուս 1 ամիս այստեղ այս ասպեկտացիան աշխատում է, և ասացի հունվարյան այդ ջուրներին կարող է բերել նաև լավ փոփոխություններ, լավ հաջողություններ, դուք նայեք ձեր ուրեմն կարտայում, թե այդ միացությունը ինչպեսի ասպեկտացիաններ ունի, դրան վեր պայմանավորված կլինեն լավ և ոչ այնքան լավ իրադարձությունները ձեր կյանքում, այնուհետև Մերկուրին ամսի 4-ին, օգոստոսի Մերկուրին կմտնի կույսի նշան, դա ձեր 9-րդ տունն է և բնականաբար թեման առնչվում է արտերկրի հետ, տարբեր սցենարներ կարող են լինել, երեխաներ ընդեղ լինեն, ծնողներ լինեն, բիզնես կապված լինի արտերկրի հետ, կամ պարզապես գիտեք, որոշեք գնալ ճանապարհորդության, կամ մեկնեք հանգստանալու, ասենք երեխա ունեցել եք, հիմա այստեղ շատ շոգեր են, դուք որոշում եք դուրս գալ Հայաստանից, Երևանից կամ, և գնալ հանգստանալու, բայց այստեղ կա մի բայց, հավանաբար ինչ-որ խոչընդոտներ կարող են լինել, և անհանգստությունը ձեզ մոտ, միգուցե ֆինանսական հարցեր լինեն, որ ձեզ կարող են անհանգստություն պատճառել, որովհետև մոլորակը գտնվելով ձեր ֆինանսների տանը, ինքը սահմանափակում է ձեր ծախսերը, դժվարություններ առաջացնում, ստիպում է, որ դուք շատ աշխատեք, որ կարողանաք գումար ստանաք, այսպիսի բաներ է անում, բա։ Այնուհետև ամսի 11-ին Վեներան կմտնի ձեր ֆինանսների տուն և կարծում ինքը կբերի այդ ֆինանսները, այնպես որ 4-ին, 5-ին, 6-ին այդ լարվածությունը կլինի անհանգստությունը ֆինանսների հետ կապված, կարծում եմ հետո երբ Վեներան կմտնի, ուրեմն 11-ին ինքը կկարգավորի այդ հարց, այսինքն սկիզբը կդրվի բոլոր դեպքերում, բայց հենց այդ օրը հնարավոր է, որ խոսակցություններ լինեն ֆինանսների հետ կապված, փորձում է կոնֆլիկտներից զերծմնալ, բոլոր դեպքերում 9-10, 11, 12, 15, 14, այդպես կարող է լինել այդ լարվածությունը, իսկ 12-ին արդեն տեղի կունենա Լիալուսին, արևելյան լուսինը կհակադրվենք սան աստիճանում ջրհոսի նշանում, առավոտյան 5:36 րոպե, և դա կլինի ձեր ֆինանսների տանը, ձեզ համար պարզ կլինի արդեն որքան գումար եք ներդնելու, ծախսելու, որպեսզի կարողանաք ձեր ցանկությունները իրականացնեք, այնուհետև ամսի 20-ին Մարսը կմտնի երկորյակի նշան, գիտեք, դա պայմանավորված է, այսպես ասեմ, նրանք ովքեր ունեն առողջական խնդիր, ինքը այդտեղ մնալու է շատ երկար, մինչև 23 թվականի մարտի 25-ը, ուստի կարող է ձեզ մոտ խնդիրներ առաջացնել, հատկապես ձեր անձնական կարտամ, եթե ունեցաք վատ ասպեկտացիաներ, այդ խնդիրները կլինեն, այնպես որ պետք է ուշադիր լինեք, քիզ խորտ կտա զբաղվել սպորտով, գնալու հավազան, որպեսզի խնդիրներ չառաջացնի այստեղ Մարսը, այլապես այդքան երկար 6-7 ամիս ինքը կզբաղվի ձեր առողջականով, կարող է հանգեցնել ընդհուպ վիրահատության, այնպես որ ձեր առողջության հանդեպ եղեք շատ ուշադիր,
23-ին արևը մտնի կույսի նշան, դա նորից արտերկրի թեման է, այստեղ կարող է լինել բուհերի թեման, դասավանդելու թեման, սա էլ ուղղակի հիշեցնեմ, եւ այդտեղ որոշակի կարգավորումներ ինքը կանի, իհարկե միգուցե Մերկուրի մտնելով դուք այդտեղ կապերը ակտիվացնեք, իսկ արևը արդեն կարգավորի այդ ամենը։ Այնուհետև 24-ին ուրանը կդառնա հետ ընթաց մինչև 23 թվականի հունվարի 22-ը։ Տեսնում եք, դա ձեզ երեխաների թեման է, բիզնեսի թեման է, սիրո թեման կարող է լինել, որ դուք քննարկեք այդ հարցը, վերանայեք, որովհետև գիտեք, այստեղ մոլորակ անթատ ինչ-որ փոփոխություններ է բերում, դուք չեք կարողանում, ասենք ձեր կյանքը կապել ինչ-որ կոնկրետ ինչ-որ մի անձնավորության հետ, դուք շատ անսպասելի հեռանում եք, եւ այդպես այդ ամենը ավարտվում է, եւ դուք միգուցե հետ ընթաց դառնալով ինքը այլևս ձեզ չխանգարի, եւ դուք կարողանաք վերանայեք հարաբերությունները եւ փորձեք ինչ-որ կարգավորել, կազմակերպել ձեր, կարգավորել ձեր անձնական կյանքը, որոշեք ամուսնանալ եւ ապրել միասին։ Այնուհետեւ 26-ին Մերկուրին կմտնի կշարքի նշան, դա ձեր նպատակներին է վերաբերում, ձեր կարիերային է վերաբերում, միգուցե այստեղ դուք այդ թեմայով ավելի շատ այսպես հանդիպումներ ունենաք, ղեկավարների հետ հանդիպում ունենաք, քննարկումներ ունենաք, դա եւս հնարավոր է, այդտեղ բավականին ակտիվ լինեք, միգուցե գտնվելով 9-րդ տանը ինքը արտերկրի թեման բերի եւ զարգացնի, եւ այդպես դուք մտածեք ձեր հետագա պլաների մասին։ 27-ին արդեն տեղի կունենա նորալուսինը, արևև լուսինը 5 աշտանու կմիանան կույսի նշանում, կեսօրին 12:18 եւ դա տեղի կունենա, տեսնում ենք, կույսի նշանում, այսինքն 9-րդ տանը, եւ այդ սկիզբը դրվում է, ուրեմն կապվում է արտերկրի հետ, ոմանք հնարավոր է, որ առողջական խնդիրներ ունենան եւ որոշեն գնան արտերկրում բուժվելու, կամ այնտեղից իրենց օգնեն ֆինանսապես, տարբեր ձևով կարող է խաղարկվել, կամ աշխատանք հետ կապված լինի արտերկիր եւ աշխատանք, կամ մեկնեն աշխատանքի, կամ պարզապես բիզնես ունենան արտերկրի հետ, այդպես ծնողներ կամ երեխաներ ունենան արտերկրում, կամ եթե արտերկրում եք, այստեղ այդպես կարող է լինել, եւ ուրեմն աշխատանքի համար միգուցե բիզնես եք սկսում, իրենք ձեզ գումարով օգնեն, տարբեր մարդկանց մոտ դա ուրեմն կարող է խաղարկվել շատ տարբեր, որովհետեւ հնարավոր է նաեւ ոմանք էլ արտերկրի թեման լինի ու իրենք մեկնեն արտերկիր, ոմանց մոտ էլ նոր բնակարան միգուցե ձեռք բերեն, այդպես այսպիսի լավ թեմայով ուզում եմ ավարտել ձեր նշանի համար կանխատեսումը, սիրելի այդ ձեղջուրներ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ ամիս, լավ եղեք։